Ուկրաինական մոդելը Հայաստանում առաջին անգամ մեր երկրում անցկացվում է պատանի քիմիկոսների մրցաշար։ Նախորդ տարի այս միջոցառմանը մասնակցելու համար մեր երեխաները մեկնել էին Ուկրաինա։ Այս անգամ այնտեղ այնացվել եւ անցկացվում է Երևանի պետական համալսարանի Նարնթեր Շահինյանի անվան ֆիզիկա-մաթեմատիկական հատուկ դպրոցում։ Աշխենը մեկն է այն թիմի անդամներից, որ հաղթահարել է կիսաեզրափակիչ փուլն ու մասնակցում է պատանի քիմիկոսների համահայկական առաջին մրցաշարի եզրափակիչ փուլին։ Վանաձորի Էվրիկա կրթօջախից է։ Իմ բախտը բերել է դպրոցի, իմ մեջ դպրոցը շատ լավն է ու երեխեքի միջավայրը շատ լավն է, իրանք բոլորն էլ ձգտում են սովորել ու ոչ միայն 4 համարկ դասագիրքը, այլ ավելին իմանալ իրանց իմացածից ու դասագրքից ու հենց այս մրցույթը է ապահովում։ Իսկ առհասարակ, ինչպես նկատում է ժյուրիի նախագահ Համբարձում Խաչատյանը, քիմիայի նկատմամբ մեծ հետաքրքրություն չի նկատվում մեր երկրում։ Ամեն դեպքում, լինելով Երևանի Պետհամալսարանի անալիտիկ քիմիայի ամբիոնի վարիչը, կցանկանար ավելին տեսնել։ Ցավոք սրտի, դպրոցում քիմիայի հատկապես մակարդակը, դասավանդման մակարդակը քիմիայի չի աճել, եթե չասեմ հակառակը։ Աշակերտների պատրաստվածության աստիճանը ցավոք սրտի չի աճել, դրա մասին են վկայում ընդունության քննությունների արդյունքները, գնալով նվազում է դա։ Մի գուցե ես կուզենայի, դեռ այսօր համոզված չեմ, բայց նպատակը բարձր ավագ դպրոցի, եթե դա կայացավ, դա լավ կլինի։ Պատանի քիմիկոսների համահայկական մրցաշարը թերևս օգնի առարկայի ավելի մասսայականացմանը։ Այս ակնկալիքն ունեն միջոցառման կազմակերպիչները։ ԱԻՊ կրթական հիմնադրամի նախաձեռնության արձագանքել են ինչպես Երևանի, այնպես էլ մարզերի կրթօջախները։ Տարբերությունը օլիմպիադաներից կայանում է նրանով, որ այս մրցույթը ևս մասսայական է, ինչպես օրինակ կենգուրու հայտի մրցույթը, եւ նախատեսված է երեխաների մոտ սեր արտնասնել դեպի գիտություն, դեպի կրթություն։ Սա թիմային աշխատանք է, այստեղ թիմերը մրցելու են միմյանց հետ։ Վանաձորի Էվրիկա Ստեփանավանի Էրուդիտ Երևանի գիտունիկ դպրոցներ։ Ահա այն կրթօջախները, որ դուրս են եկել եզրափակիչ փուլ, որի արդյունքում էլ հայտնի կդառնա պատանի քիմիկոսների համահայկական առաջին մրցաշարի հաղթողի անունը։ Քրիստինե Սուքեսյան, Մելիք Ղարիբյան, Էպիկենտրոն։